Հարցս ուղղում եմ կրթության նախարար տիկին Ժաննա Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, վերջերս քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ Արթիկի համայնքի Վարդաքար գյուղի ներկայացուցիչները ինձ ներկայացրին մի ոչ այնքան լավ պատկեր։ Բանից պարզվում է, որ այդ գյուղը, որը 16 թվականին դպրոց ունեցել է, բայց մինչև հիմա մանկապարտեզ չունի և 150 հոգանոց աշակերտ ունեցող դպրոցը բնականon նաև մանկապարտեզ պետք է ունենար, որտեղ երեխաներ կան ուրեմն, և գյուղը բավական մեծ է, Արթիկից գտնվում է 14 կիլոմետր հեռավորության վրա, և դպրոցում այն ժամանակ դպրոցը կառուցվել է, բայց սպորտային դահլիճ չունի։ Դուք տեղյակ եք դրա մասին։ Մարդիկ բողոքում են, ասում են, ինչու է մեր գյուղը այսպես անուշադրության մատնվել։ Պարոն Ասլանյան, կառավարությունը առաջարկում է գրավոր ներկայացնեք հարցը և ձեզ գրավոր կպատասխանեմ։ Շնորհակալություն։